Bayer Lir futbolayın lava gün pahede ko ekranin. Eldorado, şahavete. Քնչական կոմիտեի միջնորդությամբ կալանավորվել են որպես իրավապաշտպան ներկայացող Գյումրիի բնակիչ Կարապետ Պողոսյանը, տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաներն օգտագործելով խոլիգանություն կատարելու, ինչպես նաև ապօրինի ձեռք բերված հոգեմետ նյութ պահելու դեպքի մի շարք հանգամանքներով։ Հունիսի 5-ին ժամը 17:10 Արծվանից Վարդենիս ավտոճանապարհին ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի մարզի պարեկները կանգնեցրել են Nissan Magnix-ի մի մեքենա։ Տրանսպորտային միջոցը չէր անցել տեխնիկական զննություն, մեքենայի կողային ապակին ները մքեցված էին, վարորդը վարում էր առանց ամրագոտու և ղեկին ծխում էր։ Դեպի Գեղարքունիքի մարզ ուղևորվող ավտոերթի մասնակից գյումրեցի 44-ամյա վարորդին ներկայացվել են մեքենան կանգնեցնելու բոլոր պատճառները, սակայն նա չի համաձայնել իրավախախտումների հետ, ստեղծել է կոնֆլիկտային իրավիճակ, դրսևորել է ագրեսիվ վարկագիծ, սպառնացել է ոստիկանության ծառայողներին և հայհոյանքներ հնչեցրել բարձրաստիճան ղեկավարների հասցեին։ Անցան կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածով նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Մարտուն ու Բաժին։ Այստեղ անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած պոլիեթիլենային տոպրակում գտնվող անձնական իրերի մեջ հայտնաբերվել է լորազեպամ տեսակի հոգեմետ դեղամիջոցի 4 հապ։ Սրանց վերաբերյալ վարորդը ոչ մի բացատրություն չի տվել, միայն հայտնել է, որ օգտվում է իր լռելու իրավունքից։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Մարտուն ու քնչական Բաժին, հանգամանքները պարզվում են։ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի մեղադրանքը փոփոխվել է և այլևս նշված պետությանը պատճառված հանրային վնասը հանվել է մեղադրանքի ձևակերպումից, Սիներջիի գործով 6 մեղադրյալներից 1-ն արդարացվել է, մյուսները կիսով չափ, այսինքն քրեական հետապնդումը դադարեցվել է մեղսագրվող արարքը կատարված չլինելու հիմքով։ Հակակոռուպցիոն դատարանում շարունակվում է նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանի և նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջի քննությունը։ Դատախազությունը Սեթրակյաններից պահանջում է բռնագանձել 23 անշարժ գույք կամ դրանց շուկայական արժեքը՝ 1 ավտոմեքենա, 8 իրավաբանական անձու մասնակցության իրավունք և 10 միլիարդ 40 միլիոն դրամ գումար։ Դատարանը քննել է նաև Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի, նրա եղբոր և որդու գործը, փողերի լվացման, պաշտոնեական լիազորությունների չարաշահման և պաշտոնեական կեղծի կատարելու մեղադրանքով։ 1999-ից 2012 թվականներին Ղուկասյանը ապօրինի օտարել է 24 անուն անշարժ գույք, որոնց կադաստրային արժեքը օտարման օրվադրությամբ կազմել է 35 միլիոն դրամ։ 3-2 անձ է դանակահարվել Սարյան փողոց Մաշտոցի պողոտահատվածում, նրանցից մեկը մահացել է, մյուսը գտնվում է հիվանդանոցում։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ նախորդ օրը դանակահարվել է եւս մեկ անձ, նա այժմ ծանր վիճակում գտնվում է հիվանդանոցում։ Սարյան փողոցում անցած 3 օրերին գինու փառատոն էր անցկացվում։ Մայիսի 29-ին արտարոց դեպք է տեղի ունեցել Տավուշի մարզում, զանգահարել են Իջևան բժշկական կենտրոնից և հայտնել, որ բուժօգնության է դիմել Տավուշի մարզի բնակիչ 48-ամյա Միկին, նա 29-ամյա տղամարդուն հրավիրել է ճաշելու, վերջինս էլ սեռական հարաբերություն ունենալու առաջարկություն է արել, մերժում ստանալուց հետո մեկ անգամ ձեռքով հարվածել է կնոջ դեմքին, որն ուշագնաց է եղել, դեպքի փաստով ոստիկանության Իջևանի բաժնում կազմվել են փաստաթղթեր։ Հունիսի 2-ին Արաբկիրում ոչ սթափ վիճակում ռուս քաղաքացին հարձակվել է ամերիկայի քաղաքացու վրա, պատրել փաստաթղթերը ու հարվածել։ Տեղում ոստիկաններն ու պարեկները պարզել են, որ ժամը 11:50-ի սահմաններում Ռուսաստանի քաղաքացի 41-ամյա Պիկ Դյուկ Վասիլիչը պատրել է 67-ամյա ամերիկացի Կլաուս Վիտանենի մոտ եղած Հայաստանի քարտեզի պատճենը, որի պատճառով վիճաբանել ու քաշքշել են միմյանց։ Դեպքի փաստով ոստիկանության Արաբկիրի բաժնում կազմել են փաստաթղթեր։ Հունիսի 8-ին ժամը 22:26-ի սահմաններում Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին Mitsubishi Canter Magnix-ի ավտոմեքենան դուրս գալով հանդիպակաց ուղեգոտի բախվել է կամրջի բետոնե հատվածին, կոտրել երկաթե ճաղավանդակներն և ընկել հրազդան գետը։ Ճրափրկարարները դուրս են բերել 69 և 61 տարեկան ամուսիններին, նրանց 8-ամյա թոռնուհու դիերը, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 7-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին պատրաստվում է ինքնասպանություն գործել ցած նետվելով Երևանի հաղթանակի կամրջից։ Փրկարարները կանխել են քաղաքացու ինքնասպանության փորձը, վերջինս տեղափոխվել է ոստիկանության կենտրոնի բաժին։
Հունիսի 8-ին ժամը 22:45-ի սահմաններում Սյունիքի մարզի պարեկները ծառայություն իրականացնելիս Երևան-Մեղրի ճանապարհի 200-րդ կիլոմետր հատվածում ստուգման նպատակով կանգնեցրել են կամազ 53202 մագնիշի բեռնատարը։ Կապանցի վարորդը հայտնել է, որ մեքենան բեռնված է մոտ 16 խորանարդ մետր բարելափայտով, որի ձեռքբերման վերաբերյալ, սակայն չի ներկայացրել համապատասխան փաստաթղթեր։ Բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության Սիսյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սիսյանի քնչական բաժին։ Հունիսի 3-ին ոստիկանության աշտարակի բաժնում հաղորդում էր տվել Սասունի գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ։ Նա հայտնել էր, որ տնից փող են գողացել։ Աշտարակի բաժնից մեկնած օպերատիվ խումբը պարզել էր, որ ժամը 14:16-ից 16:20 ընկած ժամանակահատվածում անհայտ անձը դռան բանալին ակնհայտ տեսանելի վայրից վերցնելով դուռը բացել, մտել էր տուն և հյուրասենյակի պահարանից գողացել 1,200,000 դրամ։ Քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի շնորհիվ հունիսի 4-ին աշտարակի բաժինն է ներկայացել 44-ամյա տանտերը և խոստովան որ մայիս-հունիս ամիսների տարբեր օրերին ինքն է պահարանից պարբերաբար փող վերցրել և խաղադրույքներ արել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 1-ի գիշերը ժամը 1:40-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը Գրիբոյեդով գյուղի Բաղրամյան փողոցի տներից մեկից կրծքավանդակի ծաղ կեսի թափանցող կտրած սակած վերքերով բուժօգտության է տեղափոխել նույն տան բնակիչ 55-ամյա տղամարդու։ Դեպքի վայր օպերատիվ խումբ է մեկնել։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ մայիսի 31-ին ժամը 23:30-ի սահմաններում Բաղրամյան փողոցի վերոնշյալ տան բակում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ 55-ամյա տղամարդուն դանակահարել էր 43-ամյա համագյուղացին։ Նա գյուղի Շիրազի փողոցում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ բացատրական աշխատանքի արդյունքում խոստովանել է արարքը։ 43-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շապատի քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։ Գողության վերաբերյալ հաղորդումը ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել էր մայիսի 22-ին։ Վարորդը հայտնում էր, որ Երևան Արմավիշ ճանապարհի 12-րդ կիլոմետրին կայանված իր բեռնատարից գողացել են էլեկտրական պտուտակահան և մեքենայի վերանորոգման համար նախատեսված գործիքներով արկղ։ Անհետաձգելի գործողություններն արդյունք չէին տվել և բաժնի քրեական հետախույզներն անցել էին գործի։ Նրանց միջոցառումներն արդյունք տվին մայիսի 30-ին։ Ստացած օպերատիվ տեղեկությունն իրացնելիս ժամը 10:30-ին գողություն կատարելու հիմնավոր կասկածանքով Մուսալեր գյուղում ձերբակալվեց և ոստիկանության վաղարշապատի բաժին տեղափոխվեց հաշվառման հասցե չունեցող 30-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց, որ գողությունը կատարել է ինքը, իսկ պտուտակահանն ու գործիքներով արկղը 20,000 դրամով վաճառել է Երևանում։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հունիսի 3-ին ժամը 19-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Էրեբունի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը Նորարեշի 41-րդ փողոցի ցրազենային վիրավորումով բուժօգնության է տեղափոխել 52-ամյա մի տղամարդու։ Հիվանդանոց օպերատիվ խումբը մեկնել։ Պարզվել է, որ ժամը 18:30-ին վերոնշյալ փողոցի տներից մեկի մոտ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 52-ամյա տղամարդու ուղղությամ ողորկափող հրազենով կրակել և մարմնական վնասվածքեր պատճառել նրա 46-ամյա հորեղբորորդին։ Էրեբունու բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ 46-ամյա տղամարդը ներկայացել է բաժին, նա ձերբակալվել և ներկայացվել է քնչական բաժին։ Դեպքի վայրի զնության ողորկափող հրազենը հայտնաբերվել և արգրավել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 28-ին ժամը 20:45-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի օպերատիվ կառավարման կենտրոններ զանգահարել Հրազդան քաղաքի բնակիչ 39-ամյա Միկին և հայտնել, որ գործընկերուհու հետ Արգավանդ գյուղի Սուրբ Սարգի Զորավար փողոցի տներից մեկում մաքրություն են արել։ Այդ ընթացքում տանտիրուհին ասել է, որ ննջասենյակի պահարանից ոսկյազարդերը բացակայում են և կասկածելով ստուգել է իրենց, սակայն ոչինչ չի հայտնաբերել։ Ոստիկանության Մասիսի բաժնից մեկնած օպերատիվ խմբին հաղորդում է տվել նաև տանտիրուհին։ Նա հայտնել է, որ տնից գողացել են ոսկյազարդերը, պատճառելով 600,000 դրամի վնաս։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հրազդանցի 39-ամյա կինը խոստովանել է, որ մաքրման աշխատանքներ կատարելիս, օգտվելով տանտերերի անուշադրությունից, ննջասենյակի պարանից գողացել է ոսկյազարդերը։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։
Մայիսի 29-ին գիշերվա ժամը 1:15-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի պարեկները Սևան Մարտունի գետապ ճանապարհի 19-րդ կիլոմետրին ստուգման նպատակով կանգնեցրել են Opel Magnus-ի մի մեքենա։ Հրազդան քաղաքի միկրոշրջանի բնակիչ 42-ամյա վարորդը թմրանյութապոյնի պայելու և օգտագործելու կասկածանքով տեղափոխվել է ոստիկանության գավառի բաժին, իսկ մեքենան պահպանվող հատուկ տարածք։ Անձնական խուզարկության վարորդի մոտ հայտնաբերվել է թղթե փաթեթով կանաչավուն զանգված։ Մեքենայում հայտնաբերվել է նույն զանգվածով ծխախոտի գլանակ, նաև հողով լցված պլաստիկ տարակ անեփանման 5 բույսով։ 42-ամյա հրազդանցին հայտնել է, որ թղթե փաթեթում և գլանակում արիխուանայի կանեփի թփերը քիչ առաջ է հողից հանել։ Նա հավելել է, որ այդ ամենն անձնական օգտագործման համար է։ Տեղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 150 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են ֆիզիկական ներգործության 20, մարմնական վնասվածք պատճառելու 17, խարդախության 16, տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 14, անձնական ունեցվածքի գողության 11, հոգեկան ներգործության 7, թմրամիջոցի հայտնաբերման 6, խուլիգանության, զենք-զինամթերքի արգրավման և երեխայի կյանքի անվտանգության ապահովման կամ առողջության պահպանման պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու հնգական, բնակարանային գողության և ինքնավնասման չորսական, սառը զենք կրելու, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, ծառերը թփերը ապօրինի հատելու երեխական, անվտանգության պահանջներին չհամապատասխանող ապրանքների շրջանառության, աշխատանքների կատարման կամ ծառայությունների մատուցման, դատական ակտը չկատարելու, խղճի կամ դավանանքի ազատության իրավունքի իրականացման ծառայողականը խոչընդոտելու, պաշտոնատար անձի ծառայողական գործունեությանը միջամտելու և բուժաշխատողի կողմից մասնագիտական պարտքը չկատարելու երկուական, պետական ունեցվածքի գողության, ապօրինի ձեռնարկատիրության, այլ հանցագործությունների մեկական դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 43 պատահար, 8 մարդ զոհվել է, 57-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։